Աստղիկ 3. Երկրորդ գալահամերգն ավարտված է։ Սկսված է քվեարկությունը 9 մասնակից։ Ձեր քվեարկության արդյունքում 2 մասնակից կլքեն աստղիկների մոլորակը եւ կվերադառնան երկիր։ Երկելու համար կարող եք զանգահարել 09000 1030 հեռախոսահամարով կամ հաղորդագրություն ուղարկել 1005 կարճամարին։ Քվեարկել հնարավոր է նաև անվճար, եթե այցելեք Շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայքէջը։ Քվեարկությունը տևելու է 24 ժամ։ Արդյունքները կամփոփվեն կիրակի օրը երրորդ գալահամերգի ժամանակ շնթի եթերում։